Եթերում CBC-FM-ի նորությունների թողարկումն է, խոսապող է Մոդեն, Հասան Օմարը և Սաբինա Բայրամը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ուղերձ է հղել Կոնգոյի հանրապետության նախագահ Դենիս Սասու Նգեսոյին։ Ուղերձում ասվում է. Այսօր ադրբեջանա-կոնգոյական հարաբերությունների զարգացման դինամիկան գոհունակություն է առաջացնում։ Ձեր ապրիլյան այցը Ադրբեջան նոր ազդակ հաղորդեց մեր երկրների միջև բարեկամության և համագործակցության հարաբերությունների։ Միևնույն ժամանակ COP29-ի նշանակված նախագահի ոչ վաղուց այցը Կոնգո հանդիսանում է մեր երկրների միջև համագործակցության վառ օրինակ՝ կլիմայի փոփոխության դեմ պայքարում։ Հավատում եմ, որ մենք այսուհետ էլ համատեղ ճանկեր կգործադրենք Ադրբեջանի և Կոնգոյի միջև բարեկամության ուղով հարաբերությունները զարգացնելու համար, իշահ մեր ժողովրդների, շարունակելու մեր արդյունավետ համագործակցությունը բազմակողմ ձևաչափերով, այդ թվում COP29-ի շրջանակներում, որը կազմակերպվելու է Բաքվում։ Միլի Մեջլիսի ապարատի ղեկավար Ֆարիդ Հաջիևը հանդիպել է այցով մեր երկրում գտնվող Ղազախստանի Հանրապետության խորհրդարանի սենատի ապարատի ղեկավար Մաքսիմ Սպոտկայի գլխավորած պատվիրակության հետ։ Հանդիպմանը նշվել է, որ Ադրբեջանը հետաքրքրված է Ղազախստանի հետ, ինչպես մյուս ոլորտներում, այնպես էլ միջխորհրդարանական հարաբերությունների զարգացմամբ։ Ընդգծվել է երկկողմ հարաբերությունների զարգացման գործում խորհրդարանների նախագահների փոխայցելությունների ու բանակցությունների դերը, գոհունակություն է հայտնվել միջազգային կազմակերպություններում երկրների խորհրդարանների արդյունավետ համագործակցության հետ կապված։ Հատուկ նշվել է խորհրդարանական ապարատների միջև համագործակցության խորացման կարևորությունը։ Ընթացիկ տարվա ուսումնական պլանի համաձայն ուսումնամարզական թռիչքներ են իրականացվել ռազմաօդային ուժերի ուղղաթիռային ստորաբաժանումների հետ։ Անձնարարված առաջադրանքները և անվտանգության կանոնները անձնակազմի ուշադրությանը հասցնելուց հետո ստուգվել է ռազմական օդաչուների առողջական վիճակը։ Ուսումնամարզական թռիչքների պլանի համաձայն ուղղաթիռները թռիչքներ են իրականացրել սահմանված երթուղիներով, օդ բարձրանալով բազավորման օդանավակայաններից։ Կատարվել են ցերեկային և գիշերային ժամերին թռիչքի և վայրէջքի, օդային հետազոտության, ինչպես նաև այլ տեսակի գործողությունների առաջադրանքները։ Մարտական պատրաստության և գործնական հմտությունների բարձրացման նպատակով իրականացվող ուսումնամարզական թռիչքների ընթացքում ռազմական օդաչուները ցուցադրել են բարձր պրոֆեսիոնալիզմ։ Ադրբեջան-Թուրքիա գործարարների միության և Ադրբեջանի Հանրապետության կրթական հասարակության հանրային միության միջև ֆինանսական աջակցության մասին համաձայնագիր է ստորագրվել։ Հանրակրթական ուսումնական հաստատություններում հոգեբանական և մանկավարժական աշխատանքի մասնագետների երեխաների պաշտպանության ոլորտում մասնագիտական հմտությունների ձևավորում ծրագրի նպատակն է ընդլայնել ուսումնական հաստատություններում երեխաների հետ աշխատող աշխատակիցների, երեխաների իրավունքների, երեխաների պաշտպանության ոլորտում գիտելիքների և հմտությունների ընդլայնումը։ Նախագծի շրջանակներում նախնական փուլում, որը նախատեսվում է իրականացնել Բաքվում, Աբշերոնում, Սումգայիթում և Գուբայում, սոցիալական մանկավարժների հետ հոգեսոցիալական թեմաներով, ինչպես նաև նախնական ՏՀՏ հմտությունների բարձրացման ուղղությամբ դասընթացներ կանցկացվեն։ Նախատեսվում է նախագիծը իրականացնել նաև հանրապետության այլ մարզերում հանրակրթական ուսումնական հաստատություններում։ Մինսկում կայացել է աշխատանքային հանդիպում Բելարուսի արտաքին գործերի փոխնախարար Իգոր Նազարուկի և Ադրբեջանի դեսպան Մահերամ Ալիևի միջև։ Հանդիպմանը կողմերը հաստատել են Բելարուսա-ադրբեջանական համագործակցության ռազմաֆարական մակարդակը, հանգամանալից քննարկել են երկկողմ փոխգործակցության ողջ շրջանակը և մոտ ապակայում շփումների ժամանակացույցը։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվել 2024 թվականի մայիսին Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի Ադրբեջան կատարած պաշտոնական այցի ընթացքում երկու երկրների ղեկավարների միջև ձեռքբերված պայմանավորվածությունների կատարմանը։ Ադրբեջանի և Ուզբեկիստանի միջև կնքված 2024 թվականի երկկողմ համագործակցության պլանի համաձայն Ուզբեկիստանի զինծառայողներն այցով ժամանել են մեր երկիր, մասնակցելու ժամանակակից զինված հակամարտություններում մարտավարական անոդաչի թռչող սարքերի օգտագործման պլանավորման և մարտավարության դասընթացին։ Այս մասին հայտնում է Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ Դասընթացի առաջին օրը ուզբեկիստանցի հյուրերին ներկայացվել է ադրբեջանական բանակի ռազմաօդային ուժերի պատմության և գործունեության
ավանդական մարտերում անոդաշը թրջող սարքերի օգտագործման, մարտական թրջիկների կազմակերպման, մինի և միկրո անոդաշը թրջող սարքերի գիրարման մասին։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Ափշերոնի թերակղզում կդդվի անբավարար, հիմնականում առանց տեղումների եղանակ, սակայն օրվա առաջին կեսին առանցին վայրերում ժամանակ առ ժամանակ սպասվում է անցրև։ Հյուսիսարևմտյան քամին ցերեկը կփոխարինվի հյուսիսարևելյան չափավոր քամով։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 20-25, ցերեկը 26-30 աստիճան դակություն։ Ադրբեջանի շրջաններում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և կարկոտ, տեղ-տեղ ինտենսիվ։ Առանցին վայրերում սպասվում է չափավոր արևելյան կամուշ գնացում։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 20-25, ցերեկը 26-31, լեռներում գիշերը 11-16, ցերեկը 17-19 աստիճան դակություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 20-23, Աղդամում, Ֆիզուլիում 26-31, Ջաբրայելում, Զանգիլանում, Կուպատլիում 21-25, Լաչինում և Քելբեջարում 19-20 աստիճան դակություն։ Արուրիերկու ու յոթ FM